Ամառային առաջին զորակոչն է։ Եկան տղաները ծնողների ուղեկցությամբ սովորական երիտասարդներ, իսկ այն պահից, երբ հական զինվորական համազգեստը դարձան նորակոչիկ, մեկնում են ծառայության, ուրախ են, հանգիստ ու լավատես։ Կկարոտեն, դե իհարկե կկարոտեն։ Քեզ կարոտեմ բոլորին, ամենաշատը մամայիս ունկերուս։ Բայց պայմանները զինվորի համար նրանց կարծիքով հիմա ավելի լավն են լինելու, տղաները վստահ են։ Բոլոր մեր ծնողներին կասեմ, որ հիմա շատ բան է փոխվել, թե համազգեստը, թե սնունդը, թե ամեն ինչը փոխվել է, եւ թող իրենք սպասեն մեզ, որ մենք անպայման հետ ենք գնալու ու բոլոր զինվորները հետ են գնալու։ Տղան պետք է ծառայի, ասում է։ Ընդհանրապես շատ հանգիստ եմ, անհանգստություն չկա, տրամադրվածությունը շատ լավ է։ Ժամանակը եկել է, որ պետք է ծառայենք, ուրեմն պետք է ծառայենք։ Տեսակցենք եւ այդ համարը քաշենք, տեսնենք որ չհասնանում են։ Արդարությունա մտնենք, մենք էլ կտեսնենք այդ արդարությունը իրա գործում ա, չի գործում, բայց հիմա գիտեմ որ արդարությունը կա։ Քաշելու ենք, տեսնելու ենք։ Ձեր դրամատրությունը ո՞նց է, որպես արդեն ո՞նց է։ Այդ դրամատրությունը շատ լավ ա։ Մեր հայկական բանակն է, ոնց ասած, այս մեր անկախության սերունդն են, անկախության ժամանակ են ծնվել երեխեքը, հիմա արդեն ծառայում են էլի մեզ համար։ Վիճակահանություն տեղի ունեցավ, որոշվեց ով որտեղ որ զորամասում պետք է ծառայի։ Ընկերներով գտան իրար, երկու տարի միասին են լինել ու ուրախացան։ Իսկ ծնողները նույնպես հուզված են, խաղաղ ու անփորձանք ծառայություն են մաղթում ու խորհուրդներով ճանապարհում որդիներին։ Բարի ճանապարհ, բարի վերադարձ հայ զինվորներին։